var Andrea Gagoş ve Titres. Allah mı yoras açarız kolaşı. Kimse orla sakmada o perburtit yak o atas da var. Hakkıda o lazım etes mi oras perburti magram ger erdal divar. Hem bu tertipes rögekte bir maşin şey var. Akhal tanışa megobrevten ertet adi onze. Var zaliyan kargi mekare. Hem de mekare oba mi oras zan. Tan kamobdis kargat. Oraz da kargat çimizle penelebi sahiba. Kibar mekare magram mi oras kolebis katanat. Akhanak. Կատանելի աթի կարգի գոլի, երդի կամովիդը ոլազը լամազի, արդխան ոնցես պարսի ծենտրի դեր ոդավորդի կավիտան է, մա կարգի ձետխոտա ծենտրի աշեմիզլ է գոլեպիս կատանա, չէ մի սաղորել պեղբուրդելի է, Մեսի, սաղորել գունդի է սակարծովոս նակրեպի, սախշի մակ Ռոնալդոս ֆորմաս պորտոգալիս նակրեպիս, մեմինալ լուրջի ֆորմա կոնես դա Ուկանեց որսացի նոմերը դա կագուա։ Դեմովներպիս վիտամաշով սակարծովոս դակրեպշի շվետի նոմրիտ։ Սախշի մակ էրտի բուրդի Մագրան թիտվիս կապուճաբուլի է, դիխանի թամաշոտը միտալ դեպա, արգի պեղ բուրդելով բիստվիս չիր դեպա սամի բուրդի, էր թիտվի թամաշոտ մի որետի վարջի է մեսամը շավին է խավ, մի ասամը մի որ ծեկվա, ուկու էր թիտելի էր ծեկվա անսամ իալկաշի, նախ Սպաստարվելի ու մեզ շիխոր էրդի, չէ մի ծակույս մաստարվելի է լաշը ադանայի է, իսա արի կարգի մոցեքվավ է խիարուլի դա արուպտխիլ է ներուս, սախոր է լետի է էս, ասը, չնձ անսապշի բիճը բիճեքվավ դա գոգո էրից, չէ միազրիտ կարգատ բիճը բիճեքվավ է, միտովրով գոգով սադուլի լետ է բիակտ, Սարձտ գոգով ուծեկարս ալես ուպրով լամազի, կոնցերտը ջերան կոններ դա մինդամ ալեմ կոնդես, կոնցերտը մինդամ մեծված լուրջի չոխա, չեմ իրկոլ այմ միտամ իղարս կարգի մաս Մեգովրևից կարգին կավս, չմ պլաշի խոլազը խերուլի է զուգա թունթի է, խոլազը ծելքեպի է ուպևի անրի դա ալեկսի ճանջղավեպի, խոլազը չպյանի է Մարիան գուլուվա, խոլազը խիտի է Եվաննա նասարայի է, նվար խոլազը նիչերի դա սիպատի ուրի, դու ար Սոլս տավարգում է Մարիս, չմ սաղոր ուսականի է կարտուլի, միտոր որազը կարգած մեկ ույս խուլով, իտ խոշեմ ուղարը դետայինամ, դա միտոր չմ սաղորը ծիգնարիս դետայինա, չմ սաղորելի մասորելի է կեսո չոբավա, իմիտովրոց պիրիակ արգի մասավրաբելի է դա բավշուրս կարգատեք սեղա, դարձոն էվոլու որ մե ուլազը մետատ մի որս կեսո մասավրաբելի, ռող գավիս դեպի մինդը կամովի դե պեղբուրդելի մեկ արը, բավշուրս մինդը կամոսոլի խավի կուլիս է կիմի, ախա մինդը Մանքանը վիղիտով, բալիան մի ոտ մանքանևի ուսրից ես ռուկաղթեքի վիղիտի թետ բերմոն, դա մանքանից մոյ ոնցոս, սախշը ծորվ մե, դետա, մամա, բեպիա դա բավուա, մին եմ կավոտես սամից մադա որի դա, ախլորան կազտատաց Դա թպիլի, դետի գարը լամազի մզրունվելի թպիլի սակմիանի դա ուրադղեբիանի, չուլ սախ ծարագեպս դա գեմրիլ սաչմելով սակետեպս, չեմ սախշի որազի կարգետ սաչմելևս կակետեպս դետա մի որադգլ զգավա, չեմ իծոլի մեսամեզը բեպիա, իխորդ մութմիալուս ուրեբա չեմ սաղորել մութմինի է մաշտը դատվի, ծխարպիս գմիրևի է մեպ գավոր նացարկերկի է, ասե միտում գունի է ռոմ զարմացի ուար, մագրամ չկույանի, չեմ ուսնեմ իսաչուկարի են պլանշետի, դարոսնոր ձաղլ ռոմ կոնդես Հոլաբավր կավուչենի ձախս, ինյամ մոնացինամ դամիտով ասետի շագիտխա, միսարես այդ գավրին դավոդի կոսմոշի, մեր կոսմոշի գավրին դավոդի զուգա ծունթիասնոտ էրթատ, իսարե չեմի սովգետեսում է գոբարի, մագրամ սեմար սերոզգոտ կոսմոշի �